Ողջույն ընկերներ, առաջարկում եմ պատրաստել մեր ընտանիքում համար 1-ը դարձած սոուսը և այսպես 1 կգ կծու ծիծաղը լավ լվանում ենք կտրում պոչերը առանց միջուկը հեռացնելու աղում մսաղացով։ 1 կգ կարմիր պղպեղը լավ լվանում ենք մաքրում և կրկին աղում։ 200 գ սխտորը կրկին մաքրում, լվանում ենք և նորից աղում։ Լցնում ենք կաթսայի մեջ, ավելացնում 1,5-2 կգ շաքարավազ ըստ ճաշակի և 100 գ աղ, ինձ մոտ խոշոր աղ է, խառնում ենք և դնում կրակին, թողնում ենք եռա եռման պահից սկսած 10 րոպե, իսկ այդ ընթացքում 100 գ օսլան բացում ենք 400 մլ ջրով և 10 րոպե անց եռման պահից սկսած ավելացնում եռացող զանգվածին։ Ավելացնում ենք նաև 400 մլ խնձորի քացախ և շարունակում եփել։ Եթե ուզում եք ստանալ էլ ավելի համասեռ զանգված, կարող եք հենց այս էտապում հարել բլենդերով և շարունակել եփել։ Եփում ենք եռման պահից սկսած ևս 15 րոպե և եռացող մասսան անմիջապես լցնում ենք ստեյլ տարաների մեջ, փակում ենք, տարաները թողնում ենք սրբիչի տակ սառչեն, նոր տեղափոխում մառան։ Ես հաջորդ օրը 1 տարա բացել եմ, որպեսզի փորձենք համը և այնքան ենք հավանել, որ ես 2 օր անց կրկին պահածոացրել եմ 1 չափաբաժին։ Փորձեք սիրելիներս, շատ համեղ է ստացվում։ Բարի ախորժակ։